Cheers, my guest. Sur hani fosu. De Valla Müsü արդեն մեր գյուղում ճիռնալինելու ակունքից պետք է կտրենք էլի։ Համեմ մի հատ բանաստեղծություն կա, չէ՞, որ ասում է լիճը մաքրելու համար, որ լիճը պետք է մաքրի, այ գետը, գետը պետք է մաքրի, որ այդ լիճն ա դառնում։ Հա, ձեր գյուղը որն էր։ Ազատամուտ։ Ապրեք։ Մաքրենք ակունքը, ակունքից ասած։ Ապրես Կարո ջան։ Thank you.